Եվ աստում ենք առաջ դիմավորում ենք տիկոյին Արմուշին և Վաչեին ուրձի վիտարին է։ Խոստանում ենք, որ էլ ավելի լավ կլինի, քանի որ բեմարտակում մուլտիներն են, և այսպես պատկերացեք, Տիկո ջան, խնդրում եմ։ Գնամ։ Հա։ Է, հաջողություն ձեզ, լավ մնացեք։ Եվ այսպես պատկերացեք առաջի մուլտի վիտամինը իրավիճակ ռեստորանում։ Մենեջեր, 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 Այո, լսում եմ, բարեցես։ Ուրեմն ձեր մատուցողները շատ վատ են աշխատում։ Ես ձեր ռեստորանի ամենահարուստ կլիենտն եմ ու պատվիրել էի ամենաթանգանոց կոնյակը ֆրանսիական։ Այո, ինչ գնանոց։ 14,000 եվրոյանոց։ Ահա։ Եվ ձեր մատուցողները, մեղմ ասած, բերեցին ու թափեցին այդ կոնյակը շալվարիս վրա, լստե նայի։ Թանկ կոնյակը թափել են ամբողջ, հա։ Սավլի շալվարիս վրա։ Այս ամբողջությամբ թափեցին շալվարիս վրա։ Մի քիչ էստե։ I'm sexy and I know it. Շարունակում ենք մեր մուլտիները և պատկերացրեք իրավիճակ Ամերիկայում հայի ընտանիքում։ Ջպ ջպ։ Բարի օր, աղբերս։ Հելո, ունգե։ Աղբերս, ես քո քերու տղա Սակոյի բաժանողն եմ, Վարդան անունս, հա։ Հաճելի, ունգե։ Ոնց ես, աղբերս։ Լավ եմ, ունգե, դու ասա, ունգե։ Աղբերեն ինչ է, պիտբուլ, ա։ Ապա պիտբուլ անգե, պիտբուլ սա կծումծում անգե, կծումծում ապա պիտբուլս կծումծում անգե։ Աղբերս, ասանգե։ Աղբեր քերու տղեն վեշա ուղարկե, պետի տամքես, էլ, ա։ Օ, դու ունգե, դու ունգե։ Ես երկու մեշոք ուրցը վեկալ, աղբեր։ Ուրց ունգե։ Հա։ Ես մի մեշոք ավելուկ, աղբերս։ Ավելուկ ունգե։ Ես մի մեշոք սինդրիկ ապեր։ Ունգե։ Աղբերս, էսի պաների մայա է, որ պանիր մերեք, աղբեր։ Օ, մերսի ինգե։ Աղբերս, էսի պերվի սորտ ալուրա, որ հաստխեք, աղբերս։ Մերսի ինգե։ Ես էլ մի մեշոք դրոժ, աղբերս։ Դրոժ, մերսի ինգե։ Ցավը տանում, ես մի 10 օրով եմ ստեղ, գործերով եմ, էլ մեռնեմ կյանքիդ։ Օքե։ Բանկա փոխանցելու, ես կարամ տամ։ Օ, կա լիքը բանկ անգե։ Հա։ Ուրեմն պանրի մայա անգե։ Սինդիրի կանգե։ Սինդիրի կանգե։ Շարունակում ենք մեր շրընդալից մուլտիները և այսպես պատկերացրեք իրավիճակ փողոցում։ Արա չես ամաչում, արա, պուճորերը խես ջեպկիրություն ես անում, գողություն ես անում, էլ գնատուն, դավայ, գնատուն, էլ գնատուն, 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 Արա գնատուն, արա գնատուն, արդուն ես էի կողմնատող գնա։ Շարունակում եք եվ։ Ասում եք չէ շատ խնդեն։ Հեմ այսպես իրավիճակ պատկերացրեք խանութում։ Բարի օր, աղբերս։ Բարի օր։ Ուրեմն ինձ պետք է ապեր բանը, ամենաէժան հայկական լիմոնադը որն է ձեր ունեցած։ Ամենաէժանը այդ 15 դրամանոցն է։ 15 դրամանոց, թարխունի ունեք ապեր։ Հա, թարխունի էլ ունեք։ Հա, ուրեմն ապեր, ինձ դրանից 400 յաշիկ պետք է ապեր, տվեք։ Ինչքան։ 400 յաշիկ։ Այդքան ի՞նչ ես անելու։ Աղբեր, ուզում եմ գարաժս կանաչ գույնի փչեմ, էլի ցավը։ Շնորհակալություն և հաջորդ իրավիճակը ուրեմն պատկերացրեք կինոթատրոնի հանդերձարանում։ Աղբերս,
Որը սենց էրոտիկ ֆիլմ ես չէի տեսել։ Հա, իրոք հավանեցիք։ Ուրա թիվը ժետոնը։ Շորես դու նախ 48։ Խնդրեմ ձեզ։ Օրը մերսի, մեռնեմ։ Շարունակում ենք, շարունակում ենք մեր մուլտիների շարքը եւ գրքին շատ հետաքրքիր իրավիճակ փողոցում։ Ախ, վերս կներես ցավը տանեմ, մտքերով էին գած, չէի նկատի, ցավը տանեմ, կներես էլի ցավը տանեմ, կներես։ Արանգիր ջան, դու իմ ջանին մի խափնվի, ես թուլը վախկու դեմք եմ ընկերն ասել։ Շարունակում եք եւ այսպիսի մի հետաքրքիր իրավիճակ ունեմ, պատկերացրեք, օլիգարխը ոսկե ձկնիկ բռնելուց։ Օրս ինչ ա։ Ես բաս թող ինձ, խնդրում եմ, ես կկատարեմ քո բոլոր 3 ցանկությունները, մենակ թե բաս թող ինձ։ Հաստատ կկատարես։ Մորս արև, հաստատ։ Դե ուրեմն լսի իմ առաջի ցանկությունը, ինձ պետք է սալֆետկա։ Ցլինգ։ Ях кен эс Եվ վերջի մուլտիվիտամինը, որ ուզում եք սիրով ներկայացնել, պատկերացրեք դպրոցում ծնող եք անչե որևիցե մի աշակերտի։ Ա պապլա։ Ադլտենա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սա ձեր որդին է։ Շատ չարաճիճի, ամեն անգամ դասերին խանգարում են դասընթացը եւ իդեպ ասեմ, որ վերջում նա ինձ ասել է սեքսոտ։ Արա կտտպս գլուխդ կջարդեմ ասես չնյարա։ Այդ հիմն չես ամաչում, արա։ Չես ամաչում, եկա 60 տարեկան կնիկա, խի ես խափում, արա։ Այո։